Հայաստանյան կախության 25 գամյակին նվիրված համահայկական գիտական համաժողովը Մատենադարանում մեկ հարկի տակ է հավաքել գիտնականների ոչ միայն Հայաստանից, այլև Սփյուռքից։ Ծրագիրը նպատակ ունի գիտության ոլորտում արձանագրել նոր հաջողություններ, ներգրավելով նաև երիտասարդ կադրերին։ Համաժողովը կազմակերպվել է Հանրապետության նախագահի բարձր հովանու ներքո։ Առաջին անգամ Հայաստանում, բայց ոչ միակը, իսկ բովանդակային առումով աննախադեպ, միջոցառման բոլոր մասնակիցներն էին ոգևորված։ Համահայկական գիտական համաժողովը, որը Հայաստանի անկախության 25-ամյա հոբելյանին է նվիրված, հեռուն գնացող նպատակներ ունի։ Մենք այսօր մեկ հարկի տակ ենք հավաքել մեր հայազգի գիտնականներին, որոնք բաց դասախոսություններով հանդես են գալու հայ հասարակության առջև, և կձևավորվի մի կառույց, նախատեսվում է ձևավորվի մի կառույց, որը կխթանի հայ գիտությանը, մասնավորապես երիտասարդ գիտնականների գիտական գործունեությանը։ Երեք օր շարունակ հայ գիտնականները Սփյուռքահայ գործընկերների հետ շփվելու, նոր ծրագրեր քննարկելու հնարավորություն կունենան։ Համաժողովի ընթացքում բազմաթիվ կլոր սեղաններ, դասախոսություններ, բանավեճեր ու քննարկումներ են նախատեսվում, իսկ երիտասարդ գիտնականները հանդես կգան պաստառային զեկուցումներով։ Արդյունքում Հայաստան ժամանած մեծանուն հայ գիտնականները կկարողանան ցանոթանալ եւ գնահատել երիտասարդության ներուժը, իսկ ամբողջ նպատակն այդ ներուժը լավագույնս օգտագործելն է։ Քանի որ մանկարարավերները շատ են, այդ մանկարարավերները մեզ ուղեկցելու են երկար ժամանակ, մենք պարտավոր ենք Հայաստանի Հանրապետությունում ձևավորել մի միջավայր, որը արտադրանք կտա բոլոր առումներով, և ինքը արդյունք կտա մեր երկրի և նաև մեր միջոցով համաշխարհային քաղաքակրթության։ Դասախոսությունները ներառում են կենսաբանության, աստղագիտության, մաթեմատիկայի և համակարգչային գիտությունների, ֆիզիկայի և քիմիայի ոլորտները։ Նման համաժողով իրականացնելու գաղափարը ծնվել է անցած տարի Հանրապետության նախագահի և Սփյուռքահայ գիտնականների հանդիպման ժամանակ։ Բյուրեղագետ, քիմիկոս և ֆիզիկոս Արտեն Օգանովը մեկն է կազմակերպիչներից։ Նա ազգությամբ հայ է, բայց ապրում և աշխատում է հայրենիքի սահմաններից դուրս։ Հայ երիտասարդ գիտնականներին աջակցելու առաջին փորձը, որը նախորդ տարի է եղել, հաջողությամբ է պսակվել։ Մարդիկ, ովքեր ունեն հայկական ծագում, պետք է կարողանան օգնել, օգտակար լինել և մշտապես շփման ու համագործակցության մեջ լինել հայրենակիցների հետ։ Սա հաջողության հասնելու ամենակարճ ճանապարհն է, իսկ հայ գիտնականներն ամբողջ աշխարհում կարողացել են հասնել մեծ հաջողությունների։ Հպարտությամբ ևս մեկ անգամ պետք է նշեմ, որ այսօր մեզ հետ է նաև հայտնի գիտնական Յուրի Հովանիսյանը, ում հայտնաբերած նոր տարը, որը ի պատիվ Հովանիսյանի կոչվել է, Օգանիսյոն, կհամալրի Մենդելեևի աղյուսակը։ Համաժողովի ընթացքում հայտնի ու անհայտ գիտնականների շարքերում նաև բարերարներն ու գործարարներն են տեղ զբաղեցնում։ Հենց նրանց օգնությամբ է հնարավոր լինելու ծրագիրը կյանքի կոչել։ Իսկ առաջին ներդրումը հայտնի գործարար Ռուբեն Վարդանյանն է կատարում՝ 10 միլիոն դոլար, իսկ ծրագրի լիակատար գործունեության համար 150-ից 200 միլիոն դոլար է հարկավոր։ Մեր առջև մեծ մարտահրավերներ են ծառացած, իսկ դրանց դիմակայելու համար այսպիսի համաժողովները պարզապես անհրաժեշտություն են։ Այսօր գիտությունը չի կարող գոյատևել միայն պետական աջակցությամբ։ Հայաստանը փոքր երկիր է, փոքր բյուջեով, բայց մեծ ներուժով։ Ուստի մարտահրավերներին դիմակայելու և մրցունակ լինելու համար կարևորվում է նաև Սփյուռքի աջակցությունը։ Ինչ վերաբերում է ծրագրի գումարային ֆոնդին, ապա ինքը ծառայի 4 հիմնական նպատակի՝ ուսուցման կազմակերպում, գրանտային ծրագրերի, ստարտափերի իրականացում և արտադրանքի մատակարարում։ Համաժողովի քննարկումների արդյունքում կկազմվի նաև մի կառույց, որում կընդգրկվեն համաշխարհային ճանաչում ունեցող հայ գիտնականները, և որն իր գործունեությունը կուղի հայ գիտական դպրոցներում ներդրման կարևոր գործին։ Սաթենի Քայրապետյան, Սեյրան Վանցյան, Հորիզոն։